Հարգելի դիտողներ, միջ տեսանյութինանցները խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։ Մարինկա Խաչատրյանը սպորտային կերպարում։ Դերասանուհի Մարինկա Խաչատրյանը նոր լուսանկար է հրապարակել ներկայացնելով իր սպորտային կերպարը։ Ինստագրամյան էջում տեղադրված կադրերում դերասանուհին սև շապիկ է կրում մուգ գույնի կոստյում։ Նա սպորտային կոշիկ է ընտրել, արձակել մազերը, կերպարն ամբողջական է դարձրել արևային ակնոցը։ Ավելի վաղ հրապարակված կադրերում դերասանուհին բաց գույնի վերնազգեստ էր կրում, որը համադրել է լայնեզր գլխարկի հետ։ Մարինկան արձակել էր մազերն ու վարժ պարով էր դերասանուհին պատկերված ծեր ծաղկեփունջը ձեռքին։ Մեկնաբանություններում Մարինկան լավոր էր մաղթել հետևորդներին։ Նուրբ աղջիկ դերասանուհուն հաճախոսություններ էին գրել հետևորդները։ Կանգուրներ և վար դիմահարդարում Աստղիկ Սաֆարյանի լուսանկարը։ Երգչուհի Աստղիկ Սաֆարյանը նոր լուսանկարը հրապարակել ներկայացնելով իր աշնանային կերպարը։ Ինստագրամյան էջում տեղադրված կադրերում երգչուհին սև սպիտակ բլուզ է կրում։ Աստղիկ Սաֆարյանն արձակել է կանգուր մազերն ու նախընտրել է վար դիմահարդարում։ Հետևորդները բազմաթիվ հաճախոսություններ են գրել Աստղիկին՝ շքեղ։ Ավելի վաղ հրապարակված լուսանկարում Աստղիկը սև հագուստ էր կրում։ Երգչուհին արձակել էր մազերն ու նախապատվություն էր տվել վար դիմահարդարմանը։ Կերպարն ամբողջական էին դարձրել աքսեսուարները՝ լայնեզր գլխարկ, թևնոց։ Մեկնաբանություններում Աստղիկը հաճելի երեկո էր մաղթել հետևորդներին, որոնք նրան դրական խոսքեր էին գրել։ Գեղեցկուհի